Հարկելի բարեկամներ, այսօր մեր հայ տելեժամի հյուրն է Սակրամենտոյի Սուրբ Հակոբի Եղեցվո Հովիվը, 160 վարդապետ Զմրուխտյանը. 160-ը ձնած է Բերութ Լիբանան և շրջանավարտ եղած է Մար Աթոր Սուրբ Էջմիածնի հոգևոր ջեմարանեն, ինչպես նաև Cambridge, Massachusetts-ի Harvard համալսարանեն, ուր ստացած է իր աստվածաբանական մագիստրոսը կամ Master's Degree in Divinity. 160 անձամբ Հայաստան կգտնվեր և ականատես եղավ հանրային համաժողովրդական ցույցերում, որոնք տեղ ունեցան հայրենիքի մեջ. Հարսուր բարեկացեք հայտելեժամ։ Բարեկեցան։ Հարսասոն, ինչ արիտով Հայաստան կգտնվեիք և ինչպես պատահեցավ, որ ներկա եղաք ցույցերում։ Հայաստան կգտնվեի բոլորովին տարբեր արիտով, թերթապատճառով, ինչպես շատերը գիտեն Կալիֆոռնիայի մեջ, թե վերջին երկու տարիներու ընթացքին Սակրամենտոյի Սուրբ Հակոբ եկեղեցվո հովիվն եմ, և ես կպատկանեմ Սուրբ Էջմիածնի միապանության, որտեղ գերաշնորդեր Վաճի արքեպիսկոպոս Հովսեփյանը ձեռնարկեց 1985 թվականին։ Եվ վեհապար հայրաբերի հրավիրերով նորին Սուրբ Ոզություն դերդեր Վասկեն Արաջին կաթողիկոսը մայրաթոր կհրավիրեր Սուրբ Էջմիածնի մայրաթորի երիտասարդ հոգևորականները գրոնական հավաքիմը։ Լավ, 70 տարիները աստին հայ ժողովուրդը միշտ քաշված և զուսպ վիճակի մեջ գտնված և չի համարձակած բնավ գլուխ բարձրացնել Ռուս կառավարության։ Ինչպես պատահեցավ, որ մեկ անգամ են բորդը գացին, ու գեգավ այս համարձակությունը։ Ոչ միայն հայ ժողովուրդը, այլ սովետական միության մեջ, ինչպես գիտեք, ստալինյան շրջանի ժամանակ և անգե ետք, ժողովուրդը սովետական միության մեջ այսպես զուս կացությամը մեջ էին, երբ Միքայել Գորբաչով ստանցնեց իր պաշտոնը և Ռուսաստանի մեջ կամ սովետական միության մեջ սկսավ նոր քաղաքականություն վարել, ինչպես հանրաձանոթ են այս երկու բառերը գլասնոստ և պերեստրոյկա, որ հայերեն թարգմանի բաց քաղաքականություն և վերագառուցման քաղաքականությունը, ժողովուրդներ սովետական միության մեջ արիթմը տեսան, որ գրցան իրենց սահմանադրական իրավունքներով մասին արտահայտվել։ Եվ ահավասիկ Ղարաբաղի հայ ժողովուրդը այդ իր սահմանադրական իրավունքն է, որ կպահանջի Մոսկվային։ Բայց ինչպես սկսավ այս բոլոր ցույցերը։ Փետրվար 20-ին Ղարաբաղի դեպուտատական ժողովը իր 20-րդ համակումարի մեջ 87 ներկայացուցիչներ ժողովի մը ընթացքին, որ օրինավոր ժողով հայտարարվեցավ, որոշում կառնեն, որ Ադրբեջանի հանրապետությանեն անչատվելու և միանալու Սովետական Հայաստանի Հանրապետության։ Այս իրենց որոշումը հիմնված էր Ադրբեջանի սահմանադրության 39-րդ հոդվածի և Սովետական Միության Սահմանադրության 51-րդ հոդվածի դրամատություններու վրա, որ գաբահով է, որ ինքնավար մարզեր սահմանադրական իրավունք ունին փնուտ ինքնորոշելու իրենց ազգային ինքնորոշումը, որոշելու իրենց ազգային ինքնորոշումը, և ահավասի Ղարաբաղի դեպուտատական ժողովը այդ որոշում է, որ այդ օրը որոշե, որ իրենք Ադրբեջանի հանրապետությանեն դուրս ելան և մտնեն իրենց պատմական, միանան պատմական Հայաստանին, պատմական հողերուն։ Եվ այս ձևով իրենց դիմումնակիրը կուղարկեն դեպի Մոսկվա։ Եվ ինչպես գիտեք, առաջին անգամ իրենց դիմումը կմերժվի, և այդ մերժումի վրա է, որ Հայաստանի մեջ հայ ժողովուրդը իբրև ներցուկ կանգնելով, զորավի կանգնելով, գխուժե փողոցները։ Հայաստանի նախագահ Ֆադեյ Սարգսյանը և գուսակցության առաջին քարտուղար Գարեն Դեմիրճյանը ինչ կեցվածք ունեցան այս բոլոր ցույցերու նկատմամբ, ժողովրդին զորավի կանգնեցան, թե ռուսական կառավարության միացան։ Անշուշտ Հայաստանի բերության գլխավոր անձերը, հանցինս գուսակցության առաջին քարտուղար Գարեն Դեմիրճյանի և Ֆադեյ Սարգսյանի հանրապետության նախագահ, մտահոգված էին և Ղարաբաղի հարցով,
եւ հայաստանի մեջ դեղ ունեցած ցույցերով եւ անոնց մտահոգությունը անշուշտ բնական է գուզեին գարկ ու կանոն դիրե հայաստանի մեջ եւ պետք է ասեմ ի զարմանս ինձ բոլոր այս ցույցերում որ ականադես եղա եւ մասնակցություն սպերի եղան խաղ փունույթի ես գանկիս ընթացքին մասնակցած եմ կամ դեսած եմ ցույցեր որոնք միշտ ավարտված են գրիվով կամ վայրակություններով բայց ի զարմանս ինձ եւ կնամսել որ այս բարակային հայ ժողովուրդը հայաստանի մեր քույրերն ու եղբայրները ցուսափերեցին քերազանց կարգապահություն եւ ովևէ մեկ օրինական խախտումը դեղի չունեցավ այդ ցույցերու ընթացքում